Բարև ձեզ, Իրավունք TV տաղավարում հրընկալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության Գործադիր Մարմնի անդամ Գագիկ Մինասյանի շնորհակալություն պարոն Մինասյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Մինասյան, երեք բավական բուռն իրադարձություններ տեղի ունեցան ազգային ժողովում։ Նիկոլ Փաշինյանը, այսպես ասած, որպես վարչապետի թեկնածու էր ներկայանում, սակայն այս քննարկումը վերածվեց, ինչպես միշտ նվիրված էր Հանրապետական Կուսակցությանը նախ եւ առաջ։ Ամեն ինչում կրկին նախկիններն էին մեղավոր եւ առաջին հերթին քննարկման մի ստվար հատված նվիրված էր բանակցություններին։ Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ ինքը սկսում է զրո կետից, սակայն երեքվա տպավորություններով էլի նախկինների սխալ բանակցելու հետևանքն է, այնինչ տեղի ունեցավ։ Ինչ կասեք այս մասին։ Հրանտ, շատ կարևոր հարց եք բարձրացնում։ Ես կարծում եմ, որ այդ հարցը պետք է դառնա առաջկա նախընտրական պայքարի հիմնական հարցը, և ես կարծում եմ, որ մենք չպետք է զլանանք հերթական անգամ ճշմարտությունը ներկայացնել մեր հանրությանը, թույլ տալու, որպեսզի դավաճան ստահակը մոլորության մեջ գցի մեր հանրությանը։ Տեսեք, նա ասելության ասում էր, որ երբ ինքը մոտեցավ բանակցությունների սեղանին, ասելության ամեն ինչ արդեն կախորոշված էր, որ թե 5 շրջանը պետք է տրվեր, այլ 7 շրջանը պետք է տրվեր, և դիմացը ոչինչ ասելության Հայաստանը չէր ստանալու։ Եվ խնդիրն է, որ ինքը սա առաջի անգամ չի ասում, և երբ հերթական անգամ ինքը այդ իր սուտը փորձեց ներկայացնել հայ հանրությանը, արձագանքեց Իրանի նախագահ երկրներից Ռուսաստանի ներկայացուցիչ Իգոր Պապովը, և 21 թվականի հունվարի 13-ին տեղի ունեցավ ոչ սովորական մի երևույթ արտգործնախարարության, Ռուսաստանի արտգործնախարարության կայքում տպագրվեց Իգոր Պապովի արձագանքը, օրեր առաջ այդ դավաճանի կողմից հրապարակված հոդվածին, որը վերաբերում էր 44-օրյա պատերազմի ընթացքին, և ինքը այդ անդրադարձում համանախագահ երկրներից Ռուսաստանի ներկայացուցիչը անդրադարձավ այն բանակցային փաթեթին, որը դրված էր բանակցությունների սեղանին մինչև Փաշինյանի վարչապետ դառնալը։ Եվ ըստ էության ինքը ասեց, որ այդ փաթեթը քիչ բանով է տարբերվում Կազանյան փաթեթից, հիմնական սկզբունքները դա մադրիդյան սկզբունքներն են, և ըստ էության ինքը երկու բաղադրիչ ունի։ Առաջի բաղադրիչը վերաբերում է 5 շրջանը Ադրբեջանի փոխանցելուն և դրա դիմաց միջազգային կարգավիճակի ստանալուն։ Միջազգային կարգավիճակը էապես ավելի բարձր է, քան այսօրվա կարգավիճակը, ինքը պետք է ունենա հնարավորություն իրականացնել բոլոր կառավարման գործառույթները և օրենսդիր և գործադիր Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, ընտրությունները պետք է ճանաչվեն միջազգային հանրության կողմից, պետք է բացվեն բոլոր կոմունիկացիաները, և ամենակարևորը, որ Ադրբեջանը, այսինքն բոլոր կողմերը, այդ թվում նաև Ադրբեջանը, պետք է ստորագրեն և համաձայնվեն ուժի և ուժի սպառնալիքի չկիրառման հետ։ Սա առաջի փուլն էր, և երկրորդ փուլը, որը պետք է տեղի ուներ, երբ առաջի փուլը բարեհաջող ավարտվեր, ընդ որում ուզում եմ շեշտեմ, որ այս առաջի փուլի ավարտին Արցախի ներմնալու, բացի այն լղիմի տարածքը, որ ինքը ուներ դեռ մինչև 80 թվականը, նաև երկու մեծ շրջանները, Քելբաջարի և Լաչինի շրջանները, այսինքն առաջի փուլի ավարտին պետք է լիներ Լղիմ, գումարած Լաչին և Քելբաջար, և Լաչինի և Քելբաջարի փոխանցումը Ադրբեջանին պայմանավորված էր խնդրի վերջնական իրավական լուծմամբ, և երբ տեղ ուներ այդ իրավական լուծումը, պետք է Ղարաբաղը ունենար հարակվեով իր ճակատագիրը որոշելու իրավունք, և այդ իրավունքը որևէ բանով սահմանափակ չէր լինելու, այսինքն ինքը կարող էր ցանկացած որոշում դնել, քվեարկել, և այդ որոշումը այլևս պետք է ընդունել լիներ ոչ միայն միջազգային հանրության համար, ոչ միայն ՄԱԿ-ի, ԵԱԿ-ի, այլ նաև Ադրբեջանի համար։ Սա է ըստ էության ինչ որ գրված էր այդ փաստաթղթում, այս երկու փուլերը, և ամենակարևորը թերևս ամենավերջին նախադասություններ այդ հրապարակման, և Պապովը գրել էր, որ այս ամեն ինչը առկա էր մինչև այն պահը, երբ եկավ 18 թվականը և վարչապետ դարձավ այդ դավաճանը։ Ըստ էության ինքը եկավ և սկսեց, ինչպես և ինքը ասում էր, իր կետից ու ամեն ինչ կործանեց։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ 5 պլյուս 2 տարբերակը հնարավոր չէր։ Ահա, շատ շնորհակալ եմ, հրաժարվում, որ այդ հարցը տվեցիր։ Իրեն թվում է, որ ուրիշ ոչ մեկը, բացի Իրանից, չի իմանում ընդհանրապես
անկախացման գործընթացները ինչպես են տեղի ունեցել աշխարհի մնացած բոլոր դեպքերում, երբ այդ ժողովուրդները անկախացել են կլինի Հարավային Սուդան, Արևելյան Թիմոր եւ մնացած բոլոր դեպքերում, որևէ դեպքում մետրոպոլիան չի համաձայնվում, չի կարող պատահել, որ մետրոպոլիան համաձայնվի, այդպիսի բան չի եղել ու համոզված եմ չի լինելու եւ չի լինելու նաեւ մեր դեպքում։ Այն ինչ որ ինքը ասում է, իր նման տհասների համար է ասում, իրեն թվում է, թե բոլորը ընդհատում են, որ ասենք թե Ադրբեջանը գրկաբաց, պետք է տար Ղարաբաղին այդ միջանկյալ կարգավիճակը։ Այդպիսի բան չի եղել որևէ դեպքում, անկախացման որևէ գործընթացում այդպիսի բան չի եղել, եւ Հայաստանի Արցախի պարագայում եւս չէր լինելու։ Բայց ինչպես է դա լինում։ Դա լինում է միջազգային հանրության ճշմարտ ներքո, բոլոր դեպքերում այդպես է եղել, եւ Արցախում եւս այդպես պետք է լիներ։ Եվ դրա առաջին քայլերը արդեն միջազգային հանրությունը իրականացրել էր, հիշեք 16 թվականի պատերազմը, եւ հիշեք թե ինչպես դա ավարտվեց։ Ընդհանրապես 3 օր հետո Ադրբեջանի գլխավոր շտաբի պետը վազեց Մոսկվա եւ խաղաղություն աղերսեց Մոսկվայում, եւ այդ խաղաղության արդյունքում հենց այդպես չավարտվեց ամեն ինչ։ Ադրբեջանը պատժվեց Վիեննայով եւ Սանկտ Պետերբուրգով։ Իսկ ինչ էր նշանակում Վիեննա եւ Սանկտ Պետերբուրգ։ Դա նշանակում էր, որ ռուսական լինելու էին սահմանը կարգավորվելու էր ոչ միայն սարքավորումներով, որոնք գնահատելու էին թեով նախարարցակը, այլ այդ սահմանը ըստ էության դառնալու էր միջազգային հանրության կողմից ճանաչված հակամարտության կողմերի սահման։ Ըստ էության սա չափազանց մեծ քայլ էր, այսինքն ըստ էության այդ սահմանի իրավական կարգավիճակն էր արդեն ընկալելի դառնալու միջազգային հանրության համար։ Ինչու եմ սա ուզում հատուկ շեշտել, որովհետև միջազգային ճնշման գործիքները ըստ էության քայլ-քայլ գնալու էին ու հասնեին նրան, որ եթե Ադրբեջանը շարունակի իր կոշտ պահվածքը, ոչ զիջումային պահվածքը, գալու էր մի կետի, որ ընդհանրապես միջազգային հանրությունը, ինչպես մնացած բոլոր դեպքերում, իր ճնշումով պարտադրելու էր Ադրբեջանին այդ խնդրի լուծումը այնպես, ինչպես նկարագրված էր Պապովի վերհիշյալ փաստաթղթում։ Ինչն է այստեղ շատ կարևոր, տեսեք, ըստ էության մենք խոսում ենք երկու փուլի մասին, փաթեթի երկու փուլ, առաջի փուլ եւ երկրորդ փուլ։ Այս պատերազմական գործողություններից հետո Ադրբեջանի նախագահը իր կառավարության դիսում ասում էր, որ փակ դռների հետևում ստիպում են որպեսզի ինքը ճանաչի Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Իսկ այս քառորդյա ներողություն արդեն 44-րդ պատերազմից հետո ինքը ասել է, որ մեզ ստիպում է, որպեսզի ամեն դեպքում եւ բոլոր ժամանակներում Քելբաջարը եւ Լաչինը նար հայկական իշխանության ներքո։ Սա ըստ էության գալիս է հաստատելու այն, ինչ որ Պապովը այդ հրապարակման մեջ ասել էր։ Եվ հիմա ես կուզենամ մի քիչ ավելի մանրամասն խոսենք, թե ինչպիսին կլներ գործընթացը, եթե այնպես, ինչպես այդ դավաճան Փաշինյանն է ասում, Ադրբեջանը շարունակել չհամաձայնվել այդ գործընթացին, եւ փորձեր մեկ եւ կամ ասենք երկու անգամ եւս այնպիսի պրովոկացիոն քայլեր գնար, ինչպիսին քարոզիա պատերազմը։ Ըստ էության դա կբերեր նրան, որ միջազգային հանրությունը, ինչպես նշած բոլոր դեպքերում, այստեղ եւս կգնար ճնշման եւ սանկցիաների ճանապարով, եւ եթե ինքը ելի խելքի չգար, ապա այդ 5 շրջանը ուղակի կմնային Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կազմում։ Այլ չեմ խոսում այն 7 շրջանի մասին։ Եթե ինքը երկրորդ կամ երրորդ ճնշման քայլից հետո նահանջեր, ապա մենք ունենայինք այն, ինչ որ գրված էր այդ փաստաթղթում, միջանկյալ կարգավիճակ, որը շատ ավելի բարձր էր, քան Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կարգավիճակը մինչև այս 44-օրյա պատերազմը, որը այլևս փաստաթղթով արձանագրված կլներ ոչ միայն Ադրբեջանի կողմից, այլև միջազգային հանրության ներկայացուցիչների կողմից, միջազգային կառույցների կողմից, եւ միաժամանակ Լեռնային Ղարաբաղի իշխանությունները նույնիսկ պետք է կարողանային մասնակցել ԵՀԿ նիստերին, այսինքն իհարկե ավելի բարձր մակարդակ։ Ինչ վերաբերում է հաջորդ քայլին, այսինքն Լաչինի եւ Քելբաջարի հանձնանը, ես համոզված չեմ, որ դա մոտակա հեռանկարի խնդիր էր։ Ես ընդհանրում եմ ճիշտ այնպես, ինչպես Իլհամ Ալիևն էր ասում, այսինքն դա միշտ կմնար Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կազմում։ Ինքը երբեք չէր գնա վերջնական ճանաչման
Ադրբեջանը երբեք այդպեսի քայլի չեր գնա, եթե իհարկե ճշմարիտ չլինի։ Այսինքն այստեղ ևս կաշխատեր նույն մեխանիզմը, նույն մեխանիզմը։ Եվ եթե ինքը էլի ընդդիմանալ, ապա ճշմարան հետևանքով այդ երկու շրջանները ինչպես կանխատեսում էր։ Ալիևը կմնային ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի հարաբերական կազմում եւ Հայաստանը ու Լեռնային Ղարաբաղի հարաբերությունը կունեն շատ մեծ սահման եւ ըստ էության մեր սերունդի իր ձերը որոնց իրականացման համար այդքան քրտինք ու արյուն ու զրկանք է դրել իրականանային։ Ես ուզում վերջում այս խնդրի ամփոփման որպես վերջում նույնիսկ կրկնեմ այն կարևոր նախադասությունը, որը արկա է Պապովի այդ հարցազրույցի մեջ, ինքը ասում է, որ այս ամեն ինչը այդպես էր, հենց ինչպես ինքը նկարագրում էր, մինչև 2018 թվականը, եւ երբ եկավ այս դավաճանը ու ամեն ինչ սկսեց իր խոսքերով իր կետից, ամեն ինչ փլուզվեց։ Որն էր այդ զրոյական կետը, պարոն Մինասյան, այսինքն եթե չենք կարող ճնշել, ստիպել, այսպես ասած, թշնամուն, ուրեմն նվիրում ենք հողերը։ Դա իհարկե դավաճանական կեցվածք է, կեցվածք է մի մարդու համար, որը հայրենի սրբություն, որևէ այդպիսի բան չունի, բայց ես կարծում եմ, որ մենք ևս մեկ բան պետք է ֆիքսենք։ Այդպիսի բարդ խնդիրները երկարատև քրտնաջան հետևական ու ամենակարևորը մասնագիտական աշխատանք են պահանջում։ Այս իշխանությունները ամեն ինչից առաջ մասնագիտական որակներ չունեն։ Իրենք տգետ են, տհաս, իրենք չեն հասկանում, որ աշխարհը ունի օրինաչափություններ, եւ եթե դուք փորձում եք փոխել այդ օրինաչափությունները, պատասխանը շատ դաժան է լինում, ոչ միայն ձեր համար որպես անձ, այլև ձեր ժողովրդի համար, այն ինչ որ տեղի ունեցավ։ Եվ ելի մի բան, որը շատ կարևոր է, տեսեք, ինչի շնորհիվ է այս տևական շուրջ 3 տասնյակ տարիների ընթացքում բալանսը պահպանվում, հայ-ադրբեջանական բալանսը։ Նու ակնհայտ է, որ նախագահ Սերժ Սարգսյանն է ասել, որ մենք չունենք այնպիսի գործընկերներ, ինչպիսին Թուրքիան ու Ադրբեջանի համար։ Եվ հետևաբար այդ բալանսը պետք է ոչ միայն ռազմական լիներ, բալանսը Լեռնային Ղարաբաղի հակամարտության բնագավառում երկու բաղադրիչից էր բաղկացած՝ ռազմական և քաղաքական։ Եվ Փաշինյանը ըստ էության գալով իշխանության քանդեց այդ բալանսը։ Երկու բաղադրիչներն էլ միասին քանդեց, նախ ռազմականը քանդեց, որտեղ ինքը իր էությունը ընդհանրապես պետական ինստիտուտների քանդելն է եղել։ Երբ տարիներ հետո արձանագրվի այս ողբերգական 3 տարիները մեր պատմության ընթացքում, դա կարձանագրվի որպես պետական ինստիտուտների քանդման տարիներ։ Եվ այդվում ես չեմ ուզում նասած բոլոր ինստիտուտները ասեմ, չեմ ուզում եկեղեցին ասեմ, չեմ ուզում պետական այլ կառույցները ասեմ, նախարարությունները, անդրադառնանք մենակ բանակին։ Այն ինչ որ, այն հետևականությամբ, ինչ որ ինքը իրականացրեց մեր բանակի քանդումը, թուրքը չեր անի։ Ինքը ըստ էության հերացրեց բանակից բոլոր այն գեներալներին և սպայական բարձր անձնակազմին, որոնք իրենց ուսերի վրա կրել էին այս հաղթանակների բեռը, բոլորին։ Պաշտպանական շրջանի ղեկավարներին, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, մի քանի անգամ նույն շրջանների ղեկավարներին փոխեց, նույնիսկ տեղ է եղել, որ 3 անգամ է փոխել։ Գլխավոր շտաբի պետին 3 անգամ փոխեց։ Այդպիսի քայլերը իհարկե վերում են նրան, որ քո պաշտպանակությունը անկում է ապրում։ Վարկաբեկվեցին բոլոր ըստ էության հայտնի գեներալները, եւ այս պարագայում բանակի հեղինակությունը ոչ միայն հասարակության մոտ, այլև ծառայողների մոտ էապես անկում ապրեց։ Հաջորդ կարևոր քայլը դա սպառազինության քայլն էր։ Արդեն կան գաղտնազերծված ինֆորմացիա այն մասին, որ մեր իշխանությունը թողել էր ծրագիր համապատասխան, որի մեր բանակը պետք է համալրվեր անօթաչու թրջող սարքերի դեմ պայքարող տեխնիկական համակարգերով, որովհետև բոլորի համար ակնհայտ էր արդեն 16 թվականի պատերազմից, որ զարգացումը գնալու է դեպի այդ ուղությամբ, եւ մեր ծրագրերում կային, փոխվեցին այդ ծրագրերը, պատմությունը ցույց տա, դավաճանություններ եղել, թվակի տեղիտություններ եղել, եւ այդ սարքարոնները հանվեցին այնտեղից, դրա փոխարեն գնվեցին օթանավեր, որոնք այդպես էլ չթռան։ Եվ այդպես էլ որևէ օգուտ չտվեցին։ Սրանով թերևս ավարտեմ ռազմական բաղադրիչը, բայց շատ կարևոր է նաև երկրորդ բաղադրիչը, քաղաքական բաղադրիչը, ու այն ժամանակ արդեն ես կարծում եմ մենք ամփոփ ենք այս թեման։ Տեսեք, որպեսզի մենք կարողանայինք ընդհանրապես բալանսը պահպանել, երկրորդ բաղադրիչը չափազանց կարևոր էր։ Դա քաղաքական բաղադրիչն էր, եւ բանակցությունները վարելու չափազանց մեծ հմտություն էր պետք ունենալ,
տեղտեղ տակտիկական նահանջ արձանագրել, տեղտեղ առաջընթաց արձանագրել, որպեսզի դուք միշտ կարողանայիք պահպանեք այն գիծը, որը եռանախագահողներն ասում, եւ Ադրբեջանը մնար դիմացում մենակ անկյունում։ Այս տակտիկան վերջի 20 տարիների ընթացքում աշխատել է անվրեպ, անվրեպ, եւ դրա հետեւանքով միշտ հայկական կողմը լինում էր եռանախագահողների հետ ճիշտ նույն դիրքերում, Ադրբեջանը ընդդիմանում էր, եւ ահա այս ընդդիմության պատճառով էր, որ միշտ հետեւականորեն ճնշումը մեծանում էր Ադրբեջանի նկատմամբ։ Սա եւս փլուզվեց, որովհետեւ եկավ եւ քանդեց այն ամբողջ աշխատանքը, որը կատարվել էր եռանախագահողների կողմից, սկզբունքները վերացրեց, իսկ այսինքն դրա մասին ասում է նաեւ Պապովը։ Եվս դեյցան երկու բաղադրիչներն էլ քանդվեցին։ Ինչու է սա շատ կարեւոր, որտեւ ակնհայտ է, որ այն մարդը, որ այդ դավաճանի գնահատմամբ իրտ եւ կառուցողական, ինքը միայն մի բան ուներ իր մտքում՝ հնարավորություն ստեղծել հարձակվել Արցախի վրա։ Է, եթե դու երկու բաղադրիչներն էլ քանդում ես, ըստ էության ստեղծում ես բայնապաստ պայմաններ այդ պատերազմի համար, ինչի՞ է տեղի ունեցել։ Ամենասյան քանդելու մասին երեք խոսեց նաեւ Նիկոլ Փաշինյանը, նա մեղադրում է նախորդ իշխանություններին, որ բոլոր պետական ինստիտուտները հենց իրենք են քանդել, ավելին միակ ինստիտուտը, որ աշխատել է, դա եղել է կոռուպցիան։ Արդյոք այս լոզունգները, այս հայտարարությունները այսօր ևս ակտուալ են։ Գիտեք, դա տգետ, ամբարտավան, անգրագետ մարդու խոսք է։ Մեր ինստիտուտների կայացվածության մասին խոսել են բոլոր միջազգային կառույցները, որոնց հետ մենք աշխատել ենք, բոլոր միջազգային կառույցները։ Մեր ինստիտուտների կայացվածության մասին խոսում է այն փաստը, որ մենք նելով պատրաստող երկիր, նելով շրջափակման մեջ, մեկ շնչին ընկնող նայով, ըստ էության, հավասար ենք Վրաստանին եւ Ադրբեջանին, որոնցից մեկը ունի հոյակապ կոմունիկացիոն հնարավորություններ, որով ապահովում է եւ Հայաստանի եւ Ադրբեջանի կապը եվրոպական երկրների հետ, իսկ Ադրբեջանը ունի իր նավթն ու գազը, որը շնորհիվ իսկապես իր պետական բյուջեի ճնշող մասն է ապահովում։ Եվ այդ պարագը նույնպես եմ ուզում կրկնեմ, մեր մեկ շնչին ընկնող նան Հայաստանի ու նույնիսկ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, համապատասխանում էր Վրաստանի եւ Ադրբեջանի այդ նույն ցանիշներին։ Ինչ վերաբերում է բանակին, ապա միջազգային բոլոր փորձագետները ասում են, որ հարավային Կովկասում ամենամարտունակ բանակը դա Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բանակն է։ Չեմ ուզում խոսել նաև ուրիշ բաների մասին, մասնավորապես մեր բանկային համակարգի մասին, որը բոլոր փորձություններին դիմակայեց, ինչպես նախորդ տարիների ընթացքում, այլև այս որ վերջի 3 տարիների ընթացքում մեր կառավարման համակարգի բարձր մակարդակի մասին, որը թույլ տվեց այս աննախադեպ պայմաններում, դա վերաբերում է մեր հետպատերազմական վիճակին, մեր կոմունիկացիաների բացակայության պայմաններում այդ կառավարման համակարգը մեզ թույլ տվեց այդուհանդերձ զարգանալ չզիջելով։ Դա հենց այն կոնցեպտն էր, որով մենք վերջի 30 տարիներին կարողացանք հասնել այդ հաջողությունը։ Ինչ է խանգարում, որ հիմա էլ շարունակեին զարգացնել։ Հա, մինչև կորոնավիրուսը պատերազմը կարծես թե ամեն ինչ հրաշալի էր, կոռուպցիան էլ վերացրել էր այս իշխանությունը։ Եթե դուք ուզում եք, որ մենք խոսենք կոռուպցիայի մասին, ապա ես հաճիկով դրա մասին խոսեմ, որտեղ իսկապես բոլոր հեղափոխությունները, գունավոր հեղափոխությունները, որ լինում են, այդ հեղափոխության առաջամարտիկները գալիս են հենց կոռուպցիայի վերացման թեզով, եւ բնականաբար դա եղել է Վրաստանում, եղել է Ուկրաինայում, հիմա Մոլդովայում է, Հայաստանում էլ այդպես պետք է լիներ, սակայն տենդենսը շատ ակնհայտ է եւ դա բոլորին են ապացուցում։ Ըստ էության ստվերը, որի կազմակերպված դրսևորումը հենց կոռուպցիան է, իրենք կարողանում են վերացնել տեսանելի միջավայրից, այսինքն այն ամնացածր մակարդակի ստվերային գործողություններ, ասենք թե խանութի աշխատող, չգիտեմ, տաքսուվարորդ, վարձավիր եւ այլն եւ այլն, հասարակության տեսանելի հայացքից այդ ստվերը վերանում է եւ նա բարձանում է ավելի բարձր էշելոններ, իսկ բարձր էշելոններում ստվերը դա համակարգված ստվերն է, այսինքն համակարգված կոռուպցիան։ Այն ինչը որ տեղյունացել մնացած բոլոր երկրում, այդու նաեւ Հայաստանում, եւ դրա վկայությունը հարկեր հնարաբերակցություն է, այս 3 տարիների ընթացքում ըստ էության չի ավելացել։ Իհարկե մեր ձեր մնացած բոլոր մեր հայրենակիցների աչքերից այդ առաջի ամնա երևացող կոռուպցիան սվերը վերացել է, բայց ինքը բարձրացել է ավելի բարձր էշելոններ։ Երբ ես թեման ես մեկ ուրիշ տեղավորում ներկայացնում էի, լրագրողը մի հատ շատ դիպուկ դիտարկում արեց, հիմա ուզում եմ դա կրկնեմ։ Ինքը ասեց, այսինքն դուք ուզում եք ասել, որ
ստվերը մեր ձեր իշխանության, մեր իշխանության շնորհակ ներառական է եղել եւ դրանից օգտվել են հասարակության լայն շերտեր։ Այս նոր իշխանությունը այս ստվերը բարձրացել է վերև եւ միայն իրանք են խնամից անոտ բարեկամներ միայն օգտվում։ Եվ այստեղ ես չեմ կարող չխոսել նաեւ մի կարեւոր հանգամանքի մասին։ Տեսեք, ընդամենը որպես պարգևավճար, ընդամենը, այս մի բաների մասին չեմ ուզում ասեմ, 204 միլիոն դոլար է ծախսվել։ 204 միլիոն դոլար ապօրինի թալանվել է պետական բյուջեից։ Ապօրինի կոռուպցիան փոզով ու փոչով է լինում։ Էլ չեմ ուզում ասեմ մեկ ախպերից գնումներ եւ այլն եւ այլն։ Այսինքն կոռուպցիայի նվազման մասին խոսքն էլ չի կարող։ Պամինասյան, այնուհանդերձ Նիկոլ Փաշինյանը վստահեցնում է, որ վլայս նի բուդիտ մինյացա եւ իշխանությունը շարունակելու է մնալ ժողովրդին ինչպես այսօր է։ Որտեղից այդ վստահությունը։ Ես կարծում եմ այդ դավաճանի խոսքերին պետք է վերաբերվել իրեն կյանքով ապացուցված գնահատականով։ Ինքը ստախոս է, ինքը ստախոս է բոլոր դրսևորումներով։ Եվ այստեղ ես կարծում եմ ինքը ևս իր սուտն է առաջ տանում եւ ենթադրում եմ, որպեսզի այդ սուտը ինքը իրականություն դարձնի, ինքը մի ճանապարհ ունի՝ կեղծիկներ։ Կեղծիկներ ու սուտ, իսկ կեղծիկները եւ սուտը իրա անբաժանելի մասնիկն են։ Տեսեք, որպեսզի ինքը կարողանար այդ հանրահավաքը կազմակերպել, Հայաստան աշխարի բոլոր ծայրերից ավտոմեքենաներով միտինգին քաղաքացիները բերում։ Ես ընդհանրում եմ, որ այդպես էլ ինքը կվարվի այս ընտրությունների ժամանակ։ Հիշում եք, երբ որ ինքը հարակվել էր ուզում աներ, մի զարուրելի միտք ասեց, որ ինքը առաջարկում է, որ հարակվեի ժամանակ туриզմը զարգանա, մարդիկ, որոնք Հայաստանում գրանցում ունեն, սակայն Հայաստանում չեն ապրում, որպես турист գան, այստեղ մասնակցեն այդ հարակվին։ Այսինքն ինքը ամեն ձևով կփորձի իրականացնել չարաշահումներ, չեմ բացառում նաև պրովոկացիոն գործողություններ եւ այդ փորձի դրանով տոկոսներ հավաքել։ Սակայն առավել քան համոզված եմ, որ մարդիկ այս 3 տարիների ընթացքում, հատկապես այս ահավոր պատերազմի արդյունքում հասկացան, թե ինչպեսի ստահակ եւ դավաճան վարչապետ ունեն եւ ես առանձնահատկան համոզված եմ, որ իրենք ցույց չեն տա, որ ինքը շարունակի իր դավաճանական քայլերը որպես վարչապետ եւ նրա որպես վարչապետ օրերը կարծում եմ հաշված են։ Պամինասյան, հանրապետականից շատ ներկայացուցիչներ անգամ նշում էին, որ կապիտուլյանտի, այսպես ասած, կազմակերպած ընտրություններին պետք չէ գնալ։ Ինչու այնուհանդերձ հանրապետականը, այսպես ասած, մտքափոխվեց եւ որոշեց մասնակցել այս ընտրություններին։ Այ այդ երևի զրուցեցիք, որտեղ մենք էլի գտնում ենք, որ այս ընտրություններին պետք չէ գնալ։ Էլի Եվ մենք առաջինն էինք, որ քննադատում էինք Փաշինյանի քայլերը եւ դա քննադատում էինք նաեւ 17-ի այդ փրկության շարժման ժամանակ եւ այդ 17-ի փրկության շարժման ընթացքում ծնվեց այդ գաղափարը, ինչու՞, որովհետեւ մենք առավել քան համոզված ենք, որ այս պարագայում ընտրությունների գնալը ճակատագրական սխալ է, որովհետեւ հասարակությունը ահավոր բևեռացված եւ ահավոր բևեռացված հասարակությունում իսկապես այնպիսի պրովոկատորների արկայությունը, ինչպիսին Փաշինյանն եւ իր թիմակիցները, չափազանց անկախատեսելի զարգացումներ կարող են ունենալ։ Սա մեկ։ Եվ երկրորդը, որ շատ կարեւոր էր, մեզ թվում էր, որ պետք է անպայման լինի մի միջանկյալ շրջան, որպեսզի հնարավոր լինի ոչ միայն հասարակության հանդարտեսնել, այլև տնտեսական իրավիճակը, սոցիալական իրավիճակը բերել նորմալ իրավիճակի ու նոր գնալ ընտրությունների։ Սա թերևս կլիներ պետության ու ժողովրդի համար ամենա անցնցում զարգացումը, որտեղ այն ինչ որ մեզ հիմա պետք չի, դա ցնցումներն են։ Դա ցնցումներն են, մեզ պետք է արագ կայունացնել իրավիճակը ու կամաց-կամաց գնալ դեպի վերականգնում։ Սակայն ամեն ինչ չի, որ հանրապետականի ձեռքերում է, որոշվեց, որ պետք է տերնուն այդ ընտրությունները, իսկ եթե արդեն դա որոշված է, նու երեկել փաստորեն այդ ներկայացման առաջի ավարտվեց մի երկրորդ տարի եւ եթե այնպես դերնա ինչպես պլանավորել այդ դավաճանը, ընտրությունները կդառնան արդեն անխուսափելի եւ այդտեղ մենք չմասնակցել չենք կարող, որովհետեւ մենք պետք է մեր բերը, մեր ուսերի վրա շարունակենք կրել, որպեսզի մեր ժողովրդին կարողանանք ապացուցել, թե ով է այս դավաճանը, ինչ չարիքներ է բերել այս դավաճանը մեր ժողովրդի գլխին, ինչպես է
կարողացել ապահովել ամեն ինչ, որպեսզի Ադրբեջանը հարձակվի Հայաստանի վրա, ինչպես է կործանել մեր բանակը, որի արդյունքում մենք ունեցել ենք ահավոր զոհեր, եւ տարածքային եւ մարդկային անմոռանալի տղաներ իրենց հերոսական պահվածքով գնացին, զոհվեցին, եւ գիտեք, ուղղակի դժվար է այս համարություն չանել, եթե ինքը մի քիչ խոհեմ լիներ, մի քիչ հայ լիներ, մի քիչ, չեմ ասում, չգիտեմ, իր մեջ ուներ քաղաքական գործիչին բնորոշ հատկություններ, մի քիչ մարդկային հայկական հատկություն ուներ, կանգնեցներ պատերազմը հենց այն ժամանակ, երբ որ Ռուսաստանի նախագահն էր առաջարկում. Մենք չենք ունենա այն բոլոր կորուստները, որ ունենք, ճիշտ է, այդ ժամանակ էլ արդեն ունենք կորուստներ, սակայն այսպիսի ահավոր վիճակ չէր լինի. Եվ ինչ ասեց, ինքը իր բերանով ասեց մի բան, որ ուղղակի զարժանք է առաջացնում, ասում է, ինչ ես դրանեի, որպեսզի հետո ինձ մեղադրեին դավաճանության մեջ. Գիտեք, երբ մարդը, հազարավոր մարդկանց կյանքը, հազարակիցների կյանքը, տասնակ հազարավոր 40 կիլոմետրերի կորուստը նշանի վրա դնում է եւ համատում է, թե ինչ կվերաբերի, ինչպես կվերաբերի իր մեջ, սա ուղղակի ցնորամիտ, մեծամիտ մարդու պահվածք է, այդպիսի մարդը շատ վտանգավոր է Պետյաղեկին, ուղղակի անտանելի այդպիսի մարդ, եւ այս ամենի մասին մենք մեր ժողովրդին պետք է բացատրենք։ Ինչու որոշեցիք Դաշինք կազմել հենց Արթուր Վանեցյանի հետ, սա կարծես հանրության համար առնվազն անակնկալ էր, հա՞։ Տեսեք, Հրանտ, դա իսկապես այդ գաղափարը ձևավորվել է ամիսների ընթացքում, երբ մենք այս հանրային փրկության շարժման անդամներն էինք, բազմաթիվ ժամանակներ, բազմաթիվ խնդիրներ են առաջացել, եւ մեր համագործակցությունը հայնիկ կուսակցության հետ բավականին արդյունավետ է եղել։ Դե դուք երևի որպես լրագրող հետևում էիք, դա պետք է նաեւ ասենք, թե ինչ-որ փոստներ փակել, միջոցառումներ կազմակերպել, գիշերակաց ապահովել, այդ բոլոր խնդիրների ընթացքում հայնիկ կուսակցության հետ մեր համագործակցությունը բերեց նրան, որ մենք եկանք այդ լուսմանը, որ այո, շատ ճիշտ կլինի, որպեսզի մենք կարողանանք մեր այս նախընտրական գործողությունները սկսենք եւ ավարտենք հայերենիք կուսակցության հետ։ Ես կարծում եմ, որ այդ համագործակցությունը արժանավետ կլինի եւ կուսակցության եւ ժողովրդի համար։ Պարադոքս չէ, որ այն անձը, ով այսպես ասած Նիկոլ Փաշինյանի իշխանափոխության կարկառուն ներկայացուցիչներից էր եւ ըստեյության մերժում էր ձեզ, հիմա հայտնվեցիք այսպես ասած նույն ճակատում։ Շատ ավարտես տալիս, շատ ավարտես տալիս։ Բայց գիտես, ես քեզ հարցով պետք է պատասխանեմ, իսկ հետո ինքս էլ կպատասխանեմ։ Իսկ դու կարո՞ս ասել, թե ովքեր էին, որ 3 տարի առաջ այդ դավաճանի հետ չէին։ 55 պատգամավորից բացի բոլորը իր հետ էին։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Այո, շատ ճիշտ ես ասում, այո, հանրապետական 55 պատգամավորներն էին, որ այդպես էլ չընկճվեցին, եւ մնացած բոլորը այնտեղ էին։ Նրանցից շատ շատերը, հրան, շատ շատերը ոչ թե գաղափարական, իմ քայլական էին, այլ ուղղակի հավատացել էին։ Ես առավել քան համոզված եմ, որ պարոն Վանեցյանը ևս հավատացել է այս խոստումներին, սակայն աշխատելով այդ համակարգում, իր աչքով տեսնելով այդ դավաճանական քայլերը, շատ արագ կողմնորոշվեց եւ դուրս եկավ եւ դարձավ այդ երևույթի Նիկոլիզմի առաջին քննադատողներից մեկը, ինքը եղավ այն դիմադիրների առաջին շարքերում, որը պայքարեց Նիկոլիզմի դեմ, եւ ես կարծում եմ, որ այսօր, երբ արդեն այդ դաժան 3 տարիները անցել են, երբ քու գնահատականը իսկապես 55-ն էին ունացել, այսօր մենք պետք է այլ տեսակի տեսնենք այն բոլոր քաղաքական ուժերը ու անհատները, որոնք այսօր Նիկոլիզմին դեմ են, նրանք մեր դաշնակիցներն են, անկախ այդ 3 տարիների ընթացքում երբ են նրանք դա հասկացել։ Մեկը մի քիչ շուտ է հասկացել, մեկը մի քիչ ավելի ուշ, բայց այսօր մենք գնում ենք պատերազմի, որպեսզի մեր հանրապետությունը ազատենք Նիկոլից եւ Նիկոլիզմից։ Այդպիսի վարչապետի օրոք այս հանրապետությունը գնալով վերանալու է։ Ես արդեն Արցախի մասին չեմ էլ ասում, ես ասում եմ Հայաստանի մասին, ուղղակի վերանալու է։ Եվ այդ պարագայում մենք ունենք մի խրամատ բոլորիս համար։ Խրամատի այն կողմում Նիկոլիզմն է,
այս կողմում մարդիկ, որոնք ուզում են Նիկոլից ազատել հանրապետությունը։ Ինչպես եք պատկերացնում այս դեպքում ընտրապայքարը, թեկուզ այն մյուս ուժերի հետ, որոնց հետ ժամանակին գոնե համագործակցել եք, հա, Հոյիդա, շատ լավ, նույն Ռոբերտ Քոչարյանի թիմի հետ, ինչպես եք պատկերացնում մրցակցությունը։ Բայց ինչի՞ ենք մենք մրցակցելու։ Մենք համատեղ պայքարելու ենք Նիկոլի դեմ։ Հրանտ, ես ասեցի, այս ընտրությունները լինելու են խրամատի երկու կողմում գտնվող ուժերի միջև պայքար։ Այն բոլոր ուժերը, նրանք կլեն Դաշինքով, մենակ, որոնք պայքարելու են Նիկոլի դեմ, Նիկոլիզմի դեմ, դրանք մեր դաշնակիցներն են։ Մենք պայքարելու ենք Նիկոլի և Նիկոլիզմի դեմ, պայքարելու ենք, որպեսզի այդ դավաճանին հեռացնենք վարչապետի աթոռից։ Սա էլ լինելու մեր բոլորի խնդիրը մեկն է։ Միայն դրանից հետո կարելի է խոսել, թե Հայաստանը ինչպես է զարգանալու։ Միգուցե այդ զարգացման տեսակետից լինեն, ասենք թե աչակողմյան, ձախակողմյան ուժեր, բայց երբ որ ձեր կները, լավ, իմ տունը վարվում է, եւ եթե դուք գակասեք, պարոն Մասյան, այս որ տունը հարտեղ է հանգցնում, ես հետո ինչ ես անել, ես ասում եմ, մի խանգար այդ ցավտանը, թող այս տունը հանգցնեմ, հետո հետո կխոսենք, այսօր մեր տունը վարվում է, մեր պետությունը վարվում է, այսօր ուրիշ բանի մասին խոսելը անհասկանալի ու ժամանակավրեպ։ Մենք պետք է այդ հրդեհը հանգցնենք։ Այս դեպքում ինչու միասնական ճակատով չհանգցնել այդ։ Այո, շատ լավ հարց տալիս, որովհետև շատ իդե պետք է օգտվեմ քվասածից։ Եվ որ մենք մենակ էինք պայքարում, մենք այնքան էինք զգում այդ մենակ այդ չարիքի դեմ պայքարելու բարդությունը։ Հիմա եթե մի քանի ճակատով մենք կարողանանք այդ չարիքի դեմ պայքարենք, իսկապես մեր բերը մի քիչ կթեթևանա, մեր համատեղ հաղթանակի հաջողությունը ավելի մեծ կլինի։ Եվ նույնիսկ տեխնոլոգիայի առումով, գիտես, ասենք թե ռոպեներ կան, որոնց ընթացքում յուրաքանչյուր քաղաքական ուժ իրավունք ունի ելույթնա իր տեսակետը արտահայտի ժողովրդին բացատրի։ Այս պարագայում այդ հնարավորությունը էապես ավելի մեծանալու են։ Կարողանալու եք այդ ներքին համերաշխությունը պահպանել, չեմ կասկած, այսպես ասած մյուս ընդդիմադիր ուժերը։ Չէ, չէ, ուղղակի այն չարիքը, որ մեր բոլորի առաջ կանգնած է, նույնիսկ անկախ մեր կամքից մեզ կմիավորի, որովհետև չարիքը իսկապես շատ ակնառու է։ Պարոն Նյասյանից, եթե այնուհանդերձ վերարտադրվի այս իշխանությունը, ինչպես եք պատկերացնում հետագա։ Հրանտ, ես չեմ ուզում, որ այդ մասին մենք այսօր խոսենք, չեմ ուզում։ Ես առավել քան վստահ եմ, որ մեր ժողովուրդը 3 տարիների ընթացքում իր կյանքով, իր մաշկի վրա զգաց, թե ինչ է այս չարիքը, զգաց, թե ինչ է ժառանգել ինքը նախորդ իշխանությունից, և զգաց, թե ինքը ինչ է տալիս այս ժողովրդին 3 տարի հետո։ Դա սար ու ձոր է։ Պետություն, երկու պետություն, Հայաստանը եւ Արցախը, որը այդ ժողովրդի արյուն քրտինքով, իր զավակների կյանքի գնով կառուցվել էր, ինքը քանդ ու քարապ արեց, ոչնչացրեց, այդպիսի բան միայն թուրքը կարող է անել։ Եվ հետեւաբար ժողովուրդը չի կարող իսկապես քվետա այն մարդում, որը ոչացնում է իր ստեղծածը եւ իր զավակներին, դա անհնար է։ Եվ գործադիր մարմնում քննարկվել է արդյոք ցուցակների հարցը, եւ Երևանից արդեն մամուլում տեղեկություններ կան, որ առաջին համարի տեղը զիջել եք Արթուր Վանեցյանին, ինչու ոչ Սերժ Սարգսյանին։ Տես, Հրանտ, մենք դեռ ցուցակների հարցը չենք քննարկել։ Ես գիտեմ, որ այդպիսի տեղեկատվություն շրջանառվում է մամուլում, բայց խնդրում եմ այդ հարցը մի դուր, որովհետեւ մենք մեր գործադիր մարմնում ցուցակների հարցը չենք քննարկել։ Եվ հետևաբար այդ մասին, եթե ես ասեմ, ես ըստեղության կասեմ այն իմ տեսակետը։ Հանրապետականը գնում է ընտրության, այսպես ասած, այս իշխանությանը հեռացնելու, թե իշխանության վերադառնալու։ Ոչ, իհարկե, մենք գնում ենք այս ընտրություններին մեր զինակիցների հետ, մենք բոլորը զինակիցներ ենք, և բոլորիս նպատակը մեկն է, Նիկոլը և Նիկոլիզմը իշխանությունում տեղ չունեն, սա է։ Մնացած ամեն ինչը, քանի տոկոս կհավաքենք, ում է դաշին կկազմենք, դա բոլորովին երրորդական խնդիր է։ Եթե մենք այս խնդիրը հանկարծ փորձենք առաջնային դարձնենք, գիտեք, մենք ուղղակի արժանի չենք լինի, ասենք թե ես պետության կուսակցությունը կոչվելու պատվից։ Ոչ, մեր բոլորի նպատակը մեկն է, մենք պետք է կարողանանք մեր ժողովրդին ազատել Նիկոլիզմից։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես շնորհակալ եմ։